Ամենակարևորը քաղաքական շարժառիթներ են դրանք, թե դրանք ինչ նպատակ են հետապնդում, արդեն չեմ կարող ասել, կերևա հետո, post factum արդեն կարող են գնահատողական մոտեցումներ կատարել կամ գնահատողական հասկանալ, թե ինչու եւ ինչի համար է այս ամեն ինչը արվում։ Պարոն Սարգսյան, ի վերջո իրավաչափ էին արդյոք այս գործողությունները, մասնագիտորեն եթե վերլուծենք։ Իհարկե իրավաչափ էին եւ իմ գործընկերները, որ հիմա ներգրաված են արքեպիսկոպոս Աջապահյանի պաշտպանությանը, կներկայացնեն, կարծում եմ, դատարանի դահլիճում, հա, խափանման միջոցի քննարկման ժամանակ, իհարկե նրանք իրավաչափ չէին, այսպես ասեմ, դրանց չխորանալով մասնագիտական որևէ այդպես ավելի բարդ տերմինոլոգիայի մեջ։ Պարոն Սարգսյան, հաշվի առնելով, որ նախորդիվ եղած ձերբակալությունների եւ կալանավորումների առնչությամբ նաեւ ստանձնել էիք պաշտպանի հանձնառություն, ես չեմ հիշում կոնկրետ որ կալանավորվածների անունները կնշեք։ Հրայր Սարկավակ Հակոբյանի եւ Աղվան Արշակյանի։ Սա կարող ենք համարել հենց այդ գործի շարունակությունը այդ համատեքստում, այսինքն ընդդեմ եկեղեցու Փաշինյանի հրահանգի հետևանք։ Իհարկե կարող ենք համարել։ Դա այդպես էլ կա։ Այսինքն տրամաբանության մեջ էլ հենց շարունակում է։ Եվ սա շարունակություն ունենալու է նաև։ Ինչպես կանխել, որպես քաղաքացի։ Կանխել ես չեմ կարող ասել, ուղղակի յուրաքանչյուրը պետք է կարողանա իր չափի մեջ մնա, այսքան բան, ես սա կարող եմ ասել, կանխելու համար բան պետք չի, այսպես ասած, ինչ-որ ուժ պետք չի գործադրել, յուրաքանչյուրը պետք է հասկանա որտեղ է գտնվում եւ ինչ է անում, ինչով է զբաղված։ Միքայել Սրբազանին էլ են վերագրելու ահաբեկչության մեջ եւ կալանավորելու։ Ես այս պահին չեմ կարող ասել պաշտոնական մեղադրանքը ինչ է կամ ոնց է։ Ես միայն կարող եմ ասել այն ինչ որ արքեպիսկոպոսին մեղադրում են, դա շատ ավելի վաղուց է եղել եւ ժամանակին այդ մասով որևէ հետապնդում կամ քրեական հետապնդում չի եղել։ Ինչու են հիմա հիշել, այս պատեհ ժամանակ կամ անպատեհ ժամանակ չեմ կարող ասել։ Այնուամենայնիվ խնդիրը կայանում է նրանում, որ դա ունի որոշակի նպատակ։ Դանիել Իոաննիսյանի գրառումը, եթե տեսել եք, ապա նա փաստաթղթերով է ներկայացրել, որ իրենք դեռ նախորդ տարի դիմել էին եւ դատական իշխանությունը չէր բավարարել հայցը, նշելով, որ որևէ հանցակազմ չկա եւ հիմնավորում չկա։ Ու ինքը ասում էր, որ փաստաբանական թիմը հիմա կարող է այս փաստաթղթերը օգտագործել, ցույց տալ, որ քաղաքական որոշակի ենթատեքստ կա։ Նայեք, տեսեք, Դանիել Իոաննիսյանը ես չգիտեմ, չեմ տեսել, թե ինչ է ներկայացրել, ինչ, բայց ենթադրում եմ, որ խոսքը որոշման մասին է, դատավարական որոշման մասին է, իսկ դատավարական, այո, նույն հայտարարության վերաբերյալ եւ օրենքով նախատեսված կարգով, եթե նախկինում իրավապահ մարմինները հրաժարվել են քրեական հետապնդում իրականացնելուց կամ քրեական վարույթ նախաձեռնելուց, հետեւաբար դա ներկայիս քրեական վարույթը բացարձակ, նիշով եմ ասում, բացառող հանգամանք է։ Հետևաբար այս քրեական վարույթը, որը նախաձեռնվել է, չէր կարող նախաձեռնվել եւ դա տանում է ուղիղ հանցակազմի բացակայության այնպես, ինչպես եղել է նախկին որոշման մեջ։ Ո՞նց են հիմա մեղադրանքը պաշտպանելու։ Հիմա մեղադրանքի պաշտպանությունը չի, հիմա միջդատական վարույթ է, նախաքննության փուլն է։ Վարույթը բացառող հանգամանքի առկայության պայմաններում ես չեմ կարող ասել, թե որ տրամաբանությամբ են շարժվում, որտեղ այստեղ աշխատում են եւ կոնվենցիոն դրույթները, մարդու իրավունքների եւ ազատությունների Եվրոպական կոնվենցիայի դրույթները, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ քրեական դատավարության օրենսգիրքը։ Պարոն Սարգսյան, անդրադառնալով դատավորին եւ նրա կանխատեսելիությանը, Մասիս Մելքոնյանի մասին եմ նշում, սա բացարկի հիմք չէ, հաշվի առնելով նախադեպերը, աղմկահարույց տարբեր գործերով, որ նա ուղղակի դակել է որոշումները։ Իհարկե բացարկի հիմք է, պաշտպանական թիմը կարող է բացարկ հայտնել իմ պատկերացմամբ, եւ բացարկի համար բավականին շատ նաեւ հիմնավորումներ կան, որոնց հիմա ես պարզապես չանդրադառնամ, հենց հանրային լայն լսարանը ունի այդպիսի տվյալներ, որոնք հասանելի են եւ պաշտպանական թիմին, եւ նաեւ նույն վարույթն իրականացնող մարմիններին։ Այնպես որ բացարկի հիմքերը, հիմնավորումները բավականին շատ են։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Լավ է։ Պարոն Սարգսյան,